Այս ակվարիումը գույնզգույն ձկներով խորհրդանշում է մարզահամերգային համալիրը այնտեղ հավաքված հյուրերով, որոնց ակվարիումի նման առանձնացրել են իրական ժողովրդից, իրական խնդիրներից։ Իրանք իրանցով հավաքվել են, այս ակվարիումի մեջ ջան-ջիգար են անում եւ մեկուսացել են մեր իրական ձայնից, մեր իրական պրոբլեմներից, մեր իրական հոգսից։ Հայ ժողովրդի հետ եվրոպացիներին մեկուսացրել են, որպեսզի հայ ժողովրդի հետ եվրոպացիք չշփվեն։ Եվ այս գույնզգույն, սիրունիկ, պուճուրիկ, գրավիչ ձկները այս ակվարիումում այսօր մարզահամերգային համալիրն են, որովհետև նրանք այսպես արհեստական միջավայրի մեջ ստացել են այսպիսի շոու, որի մեջ չկա Հայաստան, որի մեջ չկա հայ, որի մեջ չկա հայկականություն, որի մեջ չկա ցավ, որի մեջ չկա Արցախ, չկան քաղբանտարկյալներ, չկա այն իրականությունը, որը մեզ շրջապատում է։ Սա է մարզահամերգային համալիրի մակետը։